Star News-ը բազմից սանդրադարձել է երգչուհի Սիլվա Հակոբյանի ընտանիքին և հատկապես նրա փոքրիկ գեղեցկուհուն՝ Միլային։ Սիլվան արդեն հասկացել է, թե ինչ է այս շրջանում հետաքրքիր իր հետևորդներին։ Եթե չլինեն էլ գործնական հրապարակումներ, նա կարող է ամեն երեկո մի հոլովակ տեղադրել Միլայի առօրյայից և իր սոցիալական էջի ակտիվությունն ապահովված է։ Իսկ Միլան, ինչպես հասցրել ենք նկատել, միշտ հետաքրքիր է և արկածներով լի։ Ձեզ ենք ներկայացնում փոքրիկի վերջին հոլովակներից մի քանիսը։ Նա փակում է, մի աչքը նա փակում է, դուրսիկի նա փակում է, նա դուրսիկի։ Սարի հարակը մանիս տամ հարատիկը։ Չացել է խաղալիկը տանք վանեին։ Բայդ ինչ բրասլետիքները։ Ամնը։ Հիտո։ Մանի ֆինգեր, մանի ֆինգեր։ Ալո, ո՞նց ես։ Կարը։ Ինչ ես անում։ Ակնիկ մկմկա։